Հանրապես չեք նայել այդ խնդիրը եւ ասել, որ այդ խնդիր կա։ Ձեզ գրավոր ծանուցվել է, կայքու պաշտպանապես դրված է, տիկին Խաչատրյան։ Տիկին Խաչատրյան, հանրության առաջ։ Մենք հանրության առաջ քննարկում ենք, հիմա ինչ ենք անում, երկու ժամ հանրության առաջ քննարկում ենք այս հարցը։ Ինչ վերաբերվում է տիկին Աբգարյան, մի հատ բան էլի, որ կայքում է այդ հրապարակումը լինում գնումների, մի հատ կասեք ինձ, ֆինանսների նախարարության ասեցիք։ Ես ուրեմն դուք այդ կողքից ով էր, հա՞։ Արմեփսի մասին տեղյակ չեք եւ ես պիտի, հա, ասեմ։ Չէ, չէ, ուզում էի պարզապես իմանալ, որ կայքում եք նայում, էլի, որ ասեցիք, ձեր բան ու գործը թողել եք, աուտիտով եք զբաղվում։ Այո, ուշադիր լինեք, կտեսնեք, որ ես բոլորը նաեւ սքրինշոտերին եմ դնում, կհասկանաք նաեւ որ կայքնա։ Ձեր հրապարակած պաշտոնական, պետական ամբողջովին, հա, որևէ ինչ որ անձնական կամ գաղտնի տեղեկատվություն չի։ Չէ, չէ, գաղտնի տեղեկատվության մասին չի տիկին Աբգարյան։ Հիմա հարցը, դուք հետևում եք եւ ինչ ճանապարհ է անցնում վարչական շրջանից նախագիծը, միջև հայտնվի, հա, մրցույթի մեր հայտը, ինչ ճանապարհ է անցնում, քանի դուր է անցնում, որ մարդիկ չեն նկատում, որ քաղաքացիներ ինձ ամբողջովին ուղարկում։ Սա է ամբողջ խնդրը, չեք հասկանում։ Չէ, ես չգիտեմ ով այդ քաղաքացին, որ ձեզ ուղարկում է, ու մի քիչ անհասկանալ է, վերջը ոնց որ այդ նույն քաղաքացին է անդադ այդ բան։ Ես չեմ ասում, որ խնդիրներ չկա տիկին Աբգարյան, բայց ոնց հասկանում է, այդ նույն աչափնյակինը հենց նոր այդ քաղաքացին ձեզ ուղարկեց, որ այդ աչափնյակում էլ այդ խնդիրը կա, էլի։ Ոչ, աչափնյակը դեռ ավելի շուտ էին նկատել, սպասում էին Իստինան։ Հա, իսկ կարող է այդ քաղաքացու հետ ծանոթանանք, ինչ որ ուրիշ խնդիրներ է կա միանգամից։ Մեկիններ ուղարկել եմ, վերահասցրագրել եմ իմ քայլի, իմ գործընկերներին, նրանք է կարող են անձամբ տեսնեն այդ քաղաքացին։ Չէ, այդ քաղաքացին, որ անդադ խնդիրները բարձրաձայնում է, այդ քաղաքացու հետ հանդիպենք, էլի։ Հանդիպեք։ Հա, կարելի է կոնտակտային տվյալները փոխանցեք։ Եթե որը որ սքրիները ուղարկումա, դուք հրապարակում եք ձեր Facebook-յան։ Սքրիները ես եմ դնում։ Հա, դուք եք նա։ Ինքը ինձ ընդհանրապես ասել է ուշադրություն դարձրեք, որ շինարարության ոլորտում ունեք այս խնդիրները։ Եվ ես շատ շնորհակալ եմ, որ իմ ուշադրությունը հրավիրել եւ շատ ցավում եմ, որ ավելի շուտ չէին հրավիրել իմ ուշադրությունը։ Տիկին Աբգարյան, բայց չգիտեմ, այդ քաղաքացին փորձել է քաղաքապետարանում շփվել, փորձել հասկանալ խնդիրներ կա թե չէ, թե միանգամից ձեզ ա դիմել։ Տեսեք, եթե ես այս ձեզ դեռ ասում, դեկտեմբերին, որ դուք խոսացիք, ես ընդացի ձեզ էլ են դիմել։ Դուք ստացեք նման հազար, ես ինչ իմանամ ձեզ։ Մեզ օրը 500-ը դիմում են անում, դուք անդադ չի բանալիքում։ 500-ը։ Ես որ ասում էին, որ ես մարդկանց լսացնում եմ, եթե ես ուզենայի, ես կարող եմ ընդհանրապես։ Խնդիր չկա, մեկ պատոհանում կարանք առանձին տեղ տան ձեզ տիկին Աբգարյան։ Մի մասը հրապարակել շատ վատ կներ։ Հիմա ես էլ ասում եմ ձեզ, այնպես աշխատեք, որ ինձ չհասնի դա միջև։ Դե փորձում ենք աշխատել, բայց հիմա ոնց հասկանում եմ ձեզ ավելի շատ են դիմում։ Զբաղվեիք։ Ուրեմն ինձ ավելի շատ են վստահում, քան ձեզ, հետևություն արեք։ Բան չասեցի տիկին Աբգարյան, ես ես ուզում եմ օգնեմ, դրա համար եմ հարցնում, այդ քաղաքացուն է, որ ձեզ այդ տեղեկատվությունը տալիս է։ Մի անգամ գոնե մի անգամ կկապնվեք ինձ հետ, երբ որ չէ, կապնվելը դե շինում, էլի տիկին Աբգարյան, այդպես արագ խոսալով չի, էլի, այդպես արագ խոսալով չի, էլի, հասկանում եմ, որ ես ամեն ինչ արվում, որ եսա գնաք YouTube-ով այդպես կտրեք, դնեք, այնտեղ այդպես լայքերը դնեն, բան, այդպես խոսակ, հասկանում եմ, եթե պետք է կամաց խոսեմ, որ այդպես ճիշտ կտրեն այդ ամեն ինչը։ Ես ես հարց եմ տալի, եթե զուգար խոսում եք տիկին Աբգարյան, եթե ուզում եք խնդիրը լուծեք, ուրեմն կարեք գայք գնումներ պայմանական, ոչ թե Facebook-ում գայք, գանք տենենք որտեղ եք, ասենք ես ինչ եք հրապարակել տիկին Աբգարյան, ավականու անդամ եք ու կա հարց, ձև գոյություն ունի, որ հարցում են անում ու այդ հարցին պատասխան է ստանում, հարցում անեք, հարցին պատասխանը չգիտեմ, չստանայք, նոր գնաք այնտեղ, ամբողջ ինֆորմացիան լցնում եք մեջը, հիմա այն քաղաքացիներ, որ նայել են, որ դա խնդիր կա, միգուցե խնդիր կա, խնդիր չկա, մի դե դուք եք սխալվել, մարդկանց մոտ կարծիքա ձևավորում, որ չգիտեմ, ստե համատարած չգիտեմ ինչ են անում։ Եթե այդ մարդկանց մոտ այդ կարծիքը, այո, այդ կարծիքը լինում է, որպես դուք մեդիայի մասնագետ շատ լավ գիտեք, որ բացական տեղեկատվությունը, երբ որ հրապարակվում է, նայում են X մարդիկ, երբ որ դա հերկվում է, նայում են Y մարդիկ, վստահ եմ դրան, ինձ այնպես լավ եք տիրապետում։ Հիմա դուք եթե նեղվում եք, որ մարդիկ տեսեն, ես չեմ նեղվում դրանից, ես ասում եմ ավականու անդամ եք, ավական, ես չեմ ասում խնդիր չկա, չեք լսում ինչ եմ ասում, դա մար հետո զուգահեռ խոսում եք, ասում եմ, եթե խնդիր կա, ուրեմն գրավոր ներկայացնում եք, մենք ձեզ գրավոր պատասխանում ենք, այն որ ձեզ գրավոր չպատասխանենք կամ մի հատ թուրիմացություն պատասխանենք, այդ ժամանակ
խնդրեմ հրաապարակեք, այդ ինչ որ անհայտ անձը ձեզ որ այդպես ուղարկում է, դուք ձեր Facebook-յան էջերում այդ ամեն ինչը դնում եք, հիմա կարծում եմ այդքան նորմալ չի։ Մի հոգի չի ախեր, պարոն։ Քանի հոգի են, խնդրում եմ այդ 5 հոգի են, 6 հոգի են։ Ուզում եք հիմա դուրս գանք փողոց, տեսեք մարդիկ չեն ասում։ Չէ, փողոց չեմ ուզում դուրս գանք, ուզում եմ այդ բոլոր անձիկ ովքեր որ ձեզ տվել են այդ խնդիրները, բոլոր անձինք ովքեր որ տվել են, ես ձեզ խոսք եմ տալ, ինձ տվեք հեռախոսի համար այդ բոլոր անձանց, ես իրանց համար հատուկ ընդունելություն կկազմակերպեմ։ Եվ ինչ պիտի ասեք։ Չէ, ինչ որ կասեմ, թո բերեն քննարկեք, ինչ պիտի ասեմ։ Ձեզը կհավի դեմ։ Լսեք, ավականո անգամը հենց դրա համար է, որ միշտ լինի քաղաքացու եւ քաղաքացու։ Տիկին Աբգարյան, այդ 5 հոգին որ կան ասում եք ռեալ մարդիկ են, թե ֆեյքեր են։ Մարդիկ են արդյունքն է տեսել եք։ Դե խնդրում եմ, եթե այդ մարդիկ ուզում են, հիմա պաշտոնապես ես ասում եմ, եթե այդ մարդիկ բացահայտել են խնդիր եւ ուզում են այդ խնդիրը լուծեն, ես կազմակերպում եմ հանդիպում, խնդրում եմ այդ 5 քաղաքացիների, 5 կազմակերպությունների ներկայացուցիչների, հերրախոսների համարները տրամադրել, պարզաբանենք խնդիրը լուծենք։ Հիմա եթե չեք դուք համարները չեք տրամադրելու այդ քաղաքացիների, չենք տենալու ընդհանրապես, էլի նշանակում է այդ ամենը անիմաստը։ Ինչ դա անիմաստ փաստերը, որ հրապարակել են։ Լավ, Տիկին Աբգարյան, Տիկին Աբգարյան, հիմա կամ խնդիր եք լուծում։ Ես հասկանում եմ, որ դուք նայեք ինչ խնդիր եք լուծում։ Եվ տեղյակ չեք։ Տիկին Աբգարյան, այո, ես այդ մանիպուլյացիոն գործիքներին չեմ տիրապետում, մեդիայի վստահեցնում եմ ձեզ։ Չէ, իմ հետ զուգահեռ եք խոսում, Տիկին Աբգարյան։ Իմ հետ զուգահեռ եք խոսում։ Սկսեցի խոսալ, դուք ինձ։ Տիկին Աբգարյան, ուրեմն ասում եմ, եթե այդ 5 հոգին ֆեյք չեն, լսեք, 5 հոգին ֆեյք չեն, այդ 5 հոգու հետ ես պատրաստ եմ անձամբ հանդիպել, պարզաբանել։ Եթե սխալ են, ուրեմն կհասկանեք ով է սխալ։ Եթե դուք այդ 5 հոգու տվյալները չեք տալի, ովքեր բան, ուրեմն ես իրավունք ունեմ մտածելու, որ այդ 5 հոգին մտածածին են, մտածածին մարդիկ են։ Մի կամ մի հոգի մարդա, որը որ քաղաքական շարկումներ անելով փորձում է ինչ-որ խնդիրներ լուծել։ Ես չեմ ասում խնդիր չկա, Տիկին Աբգարյան, ճիշտ հասկացեք։ Ես լավ եմ լսում։ Այդտեղ կա կոնկրետ վտանգ։ Այո, ես վերցրել եմ իմ վրա, որ ես եմ ներկայացնելու, որպեսզի այդ քաղաքացիները ինձ չվտանգեն։ Լավ, շատ բարի, Էվա Տիկին Աբգարյան, պարզա, շնորհակալություն։ Դուք անդրադառնում եք, ասեք ինձ խնդրեմ, ձեր վարչության պետ այդ ինչ X ընկերության մասին էր խոսում, որին մենք նախաղաշի բանել ենք պատվիրում առանց մրցույթի։ Նորմալ երկրում արդեն իրավապահները հարց կտան։ Լավ, շատ բարի։ Այդ X ընկերությունը, որ առանց մրցույթի իրավունք ունի քաղաքական դատարանի նախարարը։ Լավ, Տիկին Աբգարյան, պարզա, որ այդ ես չեմ ասում խնդիր չունենք։ Բայց ուղղակի կներեք, երի բայց ծիծաղելու բան ավականո անդամին ասում եք, ով է ասել անունը տուր, համարը տուր։ Տիկին Աբգարյան, Տիկին Աբգարյան, մի հատ խնդրում եմ լռություն։ Տիկին Աբգարյան, իմ մոտեցումը հետևյալն է, եթե կա խնդիր, քաղաքացին բարձրացրել այդ խնդիրը, ձեր միջոցով է բարձրացրել, ես հիմա մանրամասնությանը չեմ տիրապետում։ Իմ մի րոպե էլի, մի րոպե։ Տիկին Աբգարյան, մի րոպե էլի։ Հիմա ես ինչ եմ առաջարկում, առաջարկում եմ այդ քաղաքացիների հեռախոսի համարները տրամադրել կամ կարող եք չտրամադրել, ժամ նշանակենք իրար հետ այդ քաղաքացիների հետ, ովքեր որ այդ խնդիրները բարձրացրել են, ես նորից եմ ասում, չեմ ասում խնդիր չկա, գամ նստենք քննարկենք, եթե խնդիր կա, այդ խնդիրը ուղենք։ Իմ առաջարկս միայն այդ է, ու որպես ավականու անդամ ես առաջարկում եմ, եթե խնդիր կա քաղաքապետարանի հետ, ունենք ձևանում, հարցում եք անու, պաշտոնապես տանում եք, եթե չենք պատասխանի, դրեք, մնացածը հարցեր կա, որոնք հարցնում են։ Շատ բարի, Տիկին Խաչատրյան, համաձայնեմ, որ պետք է գնանք ընդմիջման։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ քվարկել եւ գնալ ընդմիջման։ Խնդրում եմ գրանցվել։ Խնդրում եմ գրանցվել։ Խնդրում եմ քվարկել։